Ջաջուրավանում անօթևանության խնդիրը ծագեց 88-ի աղետից հետո, նախկինում այստեղ գործել է կրի գործարան, որը որակյալ կիր է մատակարարել ինչպես խորհրդային միության, այնպես էլ տեղի շինարարական կազմակերպություններին։ Համայնքը վերածվել էր քաղաքատիպ ավանի, աղետից հետո գործարանն ավերվեց ավանը ևս։ Կառավարության ֆինանսավորման բնակարաններ կառուցվեցին, բայց ընտանիքների միայն մի մասը տեղափոխվեց նոր կացարաններ։ Արդյունքում այսօր Ջաջուրավանում 22 ընտանիք ապրում է տնակներում։ Ծուխեր կային, որ ընտանիքները մեծ էր, պահկացած էր, այսինքն զավակները շատ էին, դա ամուսնացան կամաս-կամաս բաժանվեցին ստիված տնակային պայմաններում, քանի որ ասենք դրամադրած բնակարանը փոքր էր արդեն, ստիված մարդիկ վագոն տնակներով սկսեցին բնակվել ու ընթացքում կամաս-կամաս չադացավ։ Բացի բնակարանաշինությունից ընտանիքների որոշ մասին էլ բնակարանների գնման վկայականներ են հանձնվել, սակայն քչերին է հաջողվել սահմանված արժեքով բնակարան գնել։ Շինեցին մեր 17 տուն ներքև, մոստից ներքև, այդ 17 տունը շինեցին պրզան, դա իշ պատճառներով չէ մնացածել շինին։ Վարպետ Բարսեղը 88-ի երկրաշարժին բնակարան կորցրել է, որպես փոխհատուցում բնակարանի գնման վկայական է ստացել։ Եղած գումարով տուն գնել կամ կառուցել չի հաջողվել, 4 դստեր ու կնոջ հետ շարունակում է ապրել տնակում, հիմա ամեն տարի այս ժամանակաշրջանում տնակն է վերանորոգում։ Նրանները մեկա բրիտա տարդում է տեղում քաշի տարգը կանենք ու դրեք հանդենք, կամ հետան պստեկցենք, կելի դրանները, մեր չենք ասատեք ենք։ Ես տնակը արդեն շիվր չկա վել են բապշե, սող ճարդ ու խուրդ եղած սող, հեմի ասված չեն, անձր է վեկավ թրջի պելվիգը, 20-ը քանի տարվա բան է, դոմիկներ է, դոմիկ տնակ է, հեմի տասված բարի լավում մենակ ոչ թե ասենք ով տնակներում բապշե, ով տնակներում ապրում բոլորին։ Անձրևան եղանակներին լրիվ 4 կողմից բան առնում և անձրևները տուն ալեցվում, պատերը լրիվ արդեն նորմալ չի, արդեն փտել ա լրիվ, հա, տան մեջ հնարավոր չի ապրելը։ Անմխիտար վիճակում են, դե տնակները տեսնիկը ինչ վիճակ է, արդեն 30 տարվա տնակներ են, քանդված, աշխատատեղ չկա ժողովուրդների, հիմնականում աշխատանքի պակասն է, եթե աշխատանք ունենան մարդիկ լավից վատից կապրեն։ Ներկա պահին 22 ընտանիք վագոն տնակներում են բնակվում, վագոն տնակներում, նրանց համար միակ հույսը որ լինի, ինչ-որ հույս լինի, դա կառավարության կողմից բարելավման ծրագրի դեպքում։ Ջաջուրավանում հողի սեփականաշնորման գործընթաց չի իրականացվել, քանի որ այն եղել է արդյունաբերական ավան և չի ունեցել հողային ռեսուրսներ։ Գրի գործարանը քանդվեց, բնականաբար հողերի սեփականաշնորում կատարվեց, քանի որ համայնքը չուներ վարչական ոչ մի հողատարածք, ընդամենը իր բնակելի տարածքը հատկացվեց համայնքին և վերջ։ Ջաջուրավանցիները լիահույս են, որ առաջիկա տարիներին իրենց գյուղի խնդիրը ևս կբարձրացվի ու որոշակի քայլեր կձեռնարկվեն թեկուս տնակների բարելավման ուղղությամբ։ Հեղինե Մանուկյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։